Արգելի բարեկամներ, արտակարգ եւ հրատապ տեղեկատվություն։ Ադրբեջանը պատրաստվում է լայնամասշտաբ պատերազմի։ Ինչ է սպասվում առաջիկայում բացառիկ մանրամասներ։ Ադրբեջանը մտածում է, որ կարող է ուժի դիրքերից խոսել, քանի որ պատերազմում հաղթել է։ Ադրբեջանի թիկունքին կանգնած է Թուրքիան, մեր թիկունքին կանգնած է Ռուսաստանը, որը սակայն շատ դեպքերում ու շատ հարցերում համագործակցում է հենց Թուրքիա-Ադրբեջան տանդեմի հետ։ Այսինքն, ժամանակը իրենք համարում են այս պահին է իրենց օգտին, ոչ թե հետո։ Հետո չգիտեն, թե ինչ կլինի։ Եթե Ուկրաինայի հետ պատերազմից հետո արևմուտքն ասեց ագրեսորին հետ ենք շպրտում 1991 թվականի սահմանն էլ, նույնն էլ Ադրբեջանին են շպրտելու, քանի որ մտել է մեր տարածք, հույսեր ունի, որ մենք ռուսական տիրույթում կմնանք և ռուսական տիրույթում մնալու դեպքում Ադրբեջան ինստինկտիան հետ չի քաշվի, բանակցությունը կտանի այդ ճանապարով։ Ադրբեջանը 1994 թվականից համբերատար զինվում էր, համբերատար ատելություն էր սերմանում իր ժողովրդի մեջ հայի նկատմամբ, և սա փաստ է։ Քաղաքագետ Էդվարդ Անտինյանի խոսքով Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի, զորքեր կուտակելով սահմանին, բայց միևնույն ժամանակ մտածում է, որ ԱՄՆ-ն կարող է հայտարարել, որ երկրորդ ճակատի կարիք չկա և երկու հրթիռով ագրեսորին կարգի բերել։ Նա նշեց, որ դա կլինի այն դեպքում, երբ կասկածի տակ կդրվի ԱՄՆ-ի հզորությունը։ Նա նաև շեշտեց, որ միջազգային երաշխիքներ են անհրաժեշտ, հակառակ դեպքում Ադրբեջանի հետ կնքված խաղաղության պայմանագիրը վերջինս կշարունակի խախտել, ինչպես որ խախտեց 3. Բարեկամներ, հավելենք, որ այսօր Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը թերևս քողարկված ձևով, բայց այդուհանդերձ ասաց, որ Ադրբեջանը կոնկրետ պահանջներ և ուլտիմատում է դրել Արցախի առջև, ինչը սակայն մերոնք չեն պատրաստվում իրագործել։ Կգնա համագործակցություն միայն այն դեպքում, երբ Ադրբեջանը նույնպես ինչ-որ զիջումների գնա, ինչը սակայն այս պահի դրությամբ թերևս Ադրբեջանի կողմից անհնարին է թվում։ Արայիկ Հարությունյանը նաև հավելել էր, որ Ադրբեջանը սպառնացել է, հակառակ դեպքում էլ ավելի մեծ վտանգներ են սպասվում։ Ադրբեջանի կողմից 2020 թվականի նոյեմբերին եռակող պայմանագրի կետերի պարբերաբար խախտումները և ռուս խաղապահների պայմանագրի պարտավորությունները չկատարելը մեզ արցախցիներիս այլևս ստիպում է չլռել և ներկայացնել մեր պահանջները։ 2023 թվականի մարտի 5-ին Ադրբեջանի կողմից իրականացված ահաբեկչությունը եւս մեկ անգամ ապացուցում է, որ ռուս խաղապահները չեն կատարում իրենց պարտավորությունները, որն է ապահովել Արցախի բնակչության անվտանգությունը։ Մարտի 7-ին մեր սպանված քաղաքացիների ուղարկավորությունից հետո մենք Արցախի քաղաքացիներս ժամը 15:00-ին հավաքվում ենք Տատիկ-Պապիկ հուշարձանի մոտ և ավտոերթով շարժվում դեպի ռուս խաղապահների մշտական տեղակայման վայր, օդանավակայան, արտահայտելու մեր դիրքորոշումը։ Միացեք մեզ, այս մասին գրել է Դավիթ Ղահրամանյանը։